Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ես լավ եմ եւ իհարկե ինչպես միշտ նույնը ձեզ եմ ցանկանում։ Ահա այս գեղեցիկ եղանակով, այս գեղեցիկ տեսարանով ինչպես միշտ ամեն առավոտ Աստծուն շնորհակալություն եմ հայտնում, որ այս տեսարանը աչքերս բացում եւ տեսնում եմ։ Կիսվում եմ ձեզ հետ եւ այսպես սկսում եմ վլոգս։ Նայեք մեր կակաչները, ինչպես են ձնի տակ մնացած կակաչները, ոնց են ուժառել, կյանք առել։ Ծաղկել մեզ ուրախացնում են, այնտեղ դեղին են, կարմիր են, այստեղ սպիտակ ծաղիկներն են, նայեք ինչքան գեղեցիկ է հայաթը այսօր։ Խնդրեմ, երբ որ ծաղիկներ կան, արդեն թվում է, որ կյանք կա։ Ծաղկած բոլոր, այնտեղ մի հատ փոքրիկ թուփ կա ֆիոլետովի։ Կապույտ ծաղիկներն էլ են ապրել, նայեք ինչքան շատ կան ու ինչքան երկար են մնում ծաղկած։ Մի խոսքով, շուտով էս հայաթն էլ, ինչպես ասում են, կգեղեցկանա, այստեղ շատ հետաքրքիր գույնի։ Այս 3 հատ կակաչը, նայեք ինչ սիրուն գույն ունեն։ Մեկը կոկոնա երևում, շատ պարզ չի ցույց տալիս այդքան հեռախոսս, բայց ունենք այն ինչ ունենք։ Այդպես, սիրելի հայ ժողովուրդ ջան, երկինք տեսեք ինչպիսին է, ասես զոնտիկի նման է, սենց փակած լինի հորիզոնի վրա կախված, այսպես գեղեցիկ։ Տեսարան եւ իհարկե տեսնենք ինչպես կստացվի, բայց առաջինը գնում ենք բոլորին բարի լույս ասում եմ սրտի սիրունը, սիրունը գնում եմ մազերս ներքև, հետո վլոգը կշարունակեմ, իսկ մինչև այդ ավելի լավ սուրճ խմենք, նոր վլոգ շարունակենք։ Պանիրով կոֆե, ով է խմած։ Պանիրով կոֆե։ Այսպիսով ամուսնուս ճանապարհեցի, միասին սրճեցինք, հիմա անցնում եմ մազերս ներկելուն, այս անգամ գնել եմ Իգորա ներկը 5-13 թվով, տեսնենք ինչ գույն կստացվի, իմ մազարմանտները շատ ուժեղ սպիտակած են եւ պետք է սպիտակները ներկեմ, բայց ներկը որ քսում եմ, հետո շարունակում եմ դեպի մազերիս ծայրերը ու ինչքան որ ներկվում է բոլորը միասին, քանի որ մազերիս ծայրերը բավականին մուգոտ են։ Ինձ թվում է սա մի քիչ բաց գույն է ստացվելու, չնայած որ պալիտրայի մեջ բավականին մուգոտ էր երևում, ուրեմն օքսիդը վերցրել եմ, էլի 6%-անոց էր, 3%-անոցը չկար, բայց ինչպես միշտ հիշում եք անցած վլոգներից, եթե հիշում եք, իհարկե շատ ուշադիրները կհիշեն, ովքեր որ ինձ միշտ հետևում են շատ ուշադիր ու այնտեղ վլոգներից մեկում ես միտեղ նշել եմ, որ մազերի ներկելու, սպիտակները ներկելու համար 3%-անոց օքսիդը շատ ավելի օգտակար է, լավ է ներկում, քան որ 6%-անոցը, քանի որ 6%-անոցը վառում է մազերը, իսկ 6%-անոց օքսիդը, որպեսզի կարողանանք նոսրացնել եւ սարքել 3%-անոց, մեկին մեկ հավասար ջուր ենք լցնում։ Հիմա ինչն էլ որ ես կանեմ այստեղ ու ձեզ հետ կկիսվեմ։ Օքսիդի մասին ինչ խոսացի, դա վերաբերվում է հենց սպիտակած մազերին։ Այսպես միքսերով շարունակում եմ խառնել, քանի որ ջուրը բավականին ջրիկ էր, կրեմն էլ բավականին թանձրոտ էր, Իգորան լավ կրեմ է, այսպես ասած, մազերի համար ներկե խառնեցինք եւ ստացանք համասեռ մածուցիկ, այսպես սմետանատիպ մասսա եւ քանի դեռ ռեակցիան թարմ է, շատ արագ քսում ենք մազերին, քսում ենք, պահում ենք 30 րոպե։ Արդյունքը կցույց տամ արդեն հետո։ Հիմա փորձենք նախաճաշել, այսպես, բայց քանի որ այս բոլոր պրոդուկտների մեջ այստեղ ավոկադո է ձու, մեկ էլ պոմիդոր, չկա կլեչատկա, որպեսզի մեր կերածը մորսվի։ Հիմա այսպես կանենք, նախ այստեղ մի քիչ լիմոն պետք է կաթացնեմ այս ավոկադոների վրա։ Իսկ հիմա շարունակենք։ Կլեչատկա կպատրաստենք, որպեսզի քանի որ դժվար է այս կիվիի կճեպը մի անգամ ստամել ուտելը, ես այսպես եմ վարվում, որովհետև այսպես ավելի էֆեկտիվ է։ Մի պուճորի կտորել, իմբիր եմ ավելացնում, թեթև մի պստիկ լիմոն, այսպես։ Խնդրեմ, կես բաժակ, հենց կես բաժակ, բաժակի կեսն է, նայեք ջուրը, ամբողջովին չեմ լցնում, կես բաժակ ջուր, այսպես լցրենք, տանենք առանք։ Աղացի, մի քիչ շատ ջրիկացրեցի, բայց ոչինչ, այսպես, ու այսպես շատ հեշտ կլինի խմելը, պարտադիր չի ուտելավրինի։ Եվ այս ամենը իհարկե տեղափոխում եմ այն ափսեի մեջից, որ պետք է ուտեմ, այսինքն որ ափսեից, որ ավելի հաճելի է ուտել, քանի որ այն ափսեի մեջ կտրտել էի, պատրաստել էի, իմ համար այդքան հաճելի չէր այնտեղից ուտել, ուզում էի մաքուր ափսե վերցնեմ։
ու սոկս էլ կտեղափոխեմ հիմա այնպիսի բաժակ, որից որ իմ համար հաճելի է խմել ու կշարունակեմ իմ նախաճաշը։ Սիրելիներս, շատ կարևոր է, որ դուք շատ հաճույքով նախաճաշեք, հենց այնպես արագ մի բան ուտել անցնելը դա այդքան հետաքրքիր չէ։ Ինչ մազերիս ներքը կներկվի ժամը կլրանա, ես ձեզ հետ կիսվեմ մի քանի գործողություններով, որը արել եմ 2 օր առաջ Գալամարտ խանութից գնել էի ծաղիկների տակը սնուցող հեղուկ եւ լոգարանի համար վարակույր էի գնել, որը խոստացել էի, որ կախեմ եւ ցուցադրեմ ձեզ, որպեսզի արդյունքը դուք էլ տեսնեք։ Հիմա միասին գնում ենք շարունակ։ Բացել եմ, որ այս վարակույրը պետք է կախեմ, հեն այնտեղ դրածը մի հատ սրանն է եկել էս աֆերիստին։ Օղակները հատ գցում է, կրծում է, նայեք, ուզում տենեք ինչ անում։ Ուտում է։ Ինչ գտել դրա մեջ։ Ինչ կա տեղ ուտելու։ Հատ գցում է գետնին, ուրեմն վերցնում եմ դնում տեղը նորից, հիմա մտածում ա գցի թե չէ, քանի հատ հավաքեցի, դե դավայ նորից։ Շիրուն։ Հələ վիճակին, այս էր իմ գնաց վարակույրը, ուզում եմ փոխեմ բաղնիքի վարակույրը, հեսա ձեզ հետ կիսվեմ գեղեցկությունով, քանի որ մեր բաղնիքի պատերին ինձ թվում է գույնի հետ կսազա, երևի թե ավելի սիրուն է, ես երկնագույնը, նայեք, ավելի հաճելի է հանգիստ մեղմ առանց աչք ծակելու, ինձ թվում է թե պատերի գույների հետ սազում է։ Հələ էլի, ես ինչ գործի Ուրեմն ոտի թաթով տալիս է մի հատ գցում գետնին կամ հաց, նայում էր էսես ու իջնում հետևից։ Սա հավաքեցի վրան ջղայնացա չհասցրեցի նկարում, հա, էսա։ Հիմա էլ չի գցում ընդեղ է կրծում։ Գցում էր որ գնա ներքև կրծի։ Հələ, ահա։ Իջավ վերջապես, իջավ։ Մի մտի այդ արանքները։ Ուրեմն ինչպես միշտ տնեցիք ասում են ինչի ես փոխում հետային մեկը ոչ տղված է ոչ էլ թազա է դեռ ինչ է եղել որ փոխում ես, բայց հեսա ցույց կտամ ինչի եմ փոխում, որովհետև բույտը ճիշտ է հանեցին, այք ծերերը ոնց արդեն կրակալվում է ու սենց կեղտոտվում է շատ արագ ձևով, բայց նայեք տարբերություն ինչումն է, կլվանամ երևի, նայեք ինչ լավն է ինքը երկաթից է իրենց էս կալցոնները հագցնելու տեղերը, իսկ այստեղ իհարկե որ ուղղակի ցելոֆանից է, այստեղ մենակ գույներն է շատ սիրում։ Ուզում եմ ավելացնել, որ մեր Մոսկվայի ջրերը ահա որ կրոտ են, ահա որ վատն են, դրա համար էլ ամեն ինչ շատ արագ փչանում է այստեղ։ Օգտագործենք, եկել է օգնական է, բայց չթողնի ես գործ անեմ հանգիստ։ Ես որ ասում եմ, ես ինչ անում եմ, սա հետս է Էսի են բանի հարսնացյուն հյուսիսի նման ասում որ ասում եմ ես Արուսը հետ ես, մի Մարուսը հետ ես, հլո, ես մորդочка շիրուն։ Թվում է այս ավելի գեղեցիկ է ու սիրուն, շատ ավելի հարմարավետ է, քան թե որ են կապույտ գույններ։ Այդպես ինքն էլ շատ լավն է, շատ գլատկի է, ջուրը լավ հոսում է վրայից, չի մնում լաքերը այդքան։ Գնահատեք, չգիտեմ ոնց կհավանեք, ինչ կասեք, չեմ իմանում, բայց ինձ շատ դուր է գալիս, ինչքան կդիմանային վերևի գրեպյոժները։ Սիրելիներս արդեն մոռացել էին դες հետ կիսվեի, մազերս չորացրել եմ, ներկս տեսեք ինչպիսին է ստացվել գույնը, ինձ թվում է լավ է, կարևորը սպիտակները չեն երևում արմատների, շատ շոկ է արդեն կրտնել եմ ջուր դարձել։ Այդպես պատրաստվել եմ, հագնվել եմ, պատրաստվել եմ, հիմա գնում եմ աշխատանքի, իմ աշխատանքին եմ գնում հիմնական, այնտեղ մի հատ հաճախորդ ունեմ, բայց երկար գործ կա անելու, բավականին մեծ գործ է, երկարաժամկետի նկատի ունեմ, գործս կավարտեմ, հետո կգնամ, ամբողջովին կարմրել եմ, վռվռում այրեսը շոկից մեռնում եմ, պատուհանը ճիշտ է բացում եմ, գիշերն էլ պատուհանը բաց եմ թողել մեքենայի,
Հետո այնտեղից կգնամ հաջորդ աշխատավայր, որտեղ արդեն պետք է որ բարձ լինի ինձ ընդունում են աշխատանքի, թե ոչ, ամեն ինչով ձեզ հետ կկիսվեմ, կշարունակենք վլոգը, հուսամ լավ վլոգ կստացվի ու հավեսով կզրուցենք։ Ու արդեն այդ դուրս եմ եկել, բայց պլաշս հետո ստացվել է։ Գնանք տեսնենք ինչ ենք այսօր անելու, ոնց է լինելու։ Մի քիչ իմ հետ ասեն զրուցելով գնանք, վաղուց այսպես մեքենայի մեջից իրար հետ զրուցելով վլոգ չէի նկարել։ Ուրեմն ինչ եմ որոշել, ինչ եմ ուզում, ինչ է իմ նպատակը։ Սիրելի իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ես ուզում եմ ասեմ, որ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ բոլոր նրանց, ովքեր որ երբևէ ինձ օգնություն են մատուցել իմ վլոգի առաջընթացի համար։ Ինչպես ասում են, որպեսզի դառնաս լավ վարորդ, պետք է քշես այս բոլոր շենքերի հայաթներով, քանի որ կան շատ չափից դուրս ծուռ-մուռ կանգնած մեքենաներ, ճիշտ պարկովկա, սխալ պարկովկա, կայանատեղիները շփոթած մարդիկ, հետիոտներ, մայթեր, անհավասար, չգիտեմ, ես ինչ կալոտեցներ, ջրուղի, չգիտեմ ինչեր։ Եվ այստեղ դու կդառնաս շատ արագ մաստեր սպորտային, որ ասում է, լավ հմուտ վարորդ կդառնաս, որ գնում ենք քննություն ենք անցնում մեքենա վարելու, սովորելու ժամանակ, զմեյկա էր կոչվում, մի հատ բան կար, քննությունը մանյովր կար, որ այդ մանյովրը կատարում ենք, զմեյկա է կոչվում, այսինքն օծ, զմեյկան օծն է, օծի շարժումներ, օծի հետ անցեք, օծի նման պետք է այսպես պտտվես, ոնց որ ասած, ուղիղ գնում ես, բայց օծաձև, այդպես ասեմ, որ ճիշտ հնչի, եւ այդ օծաձև ճանապարհը, որ մենք անցնում էինք, դա հələ աղջկա Դինջությանը ինքն էլ շատ հեռվից նկատեց, որ կանգնած եմ, բավականին շատ մարդ անցան, ինչքան բան մարդիկ կան, չէ, ոնց են ասում, բացական լիցքերով լի, դե ասում է կանգնած ես սպասի, ոչ էլ եմ, որ ասում եմ երկու քայլ, որ ես էլ արագ կանցնեի, չգիտեմ ճիշտ ինքնա, թե ես եմ ճիշտը, որպեսզի վարորդն էլ մի քիչ իրան լավ զգար էլի, որ ինքն էս ճանապարհ տվել, մենք էլ իրան հասկանանք, չէ, չկա փոխհարաբերություններ, չկա փոխհարաբերական հասկացություններ ընդհանրապես մարդկանց մեջ, ինչ որ է, վայ ժողովուրդ, այսքան եկել եմ, ստե ծախած ծառը չեմ տեսել, հլը նայեք ինչ սիրուն է, հլա, հրաշք գեղեցկություն, որ եկար առաջ ինչ փոխվեց, չգիտես, որ պետք է կողք գնաց, որ ճանապարհ տաս, մեքենա տնավազ դեսքենա, վայ, ինչ սիրուն ծառեր կա ծաղկած, քանի օր ես գործի եմ գալիս, գլուխս կախած, աշխատում գնում, ոչ մի բան ինչ եմ նայել, հələ նայեք ինչ գեղեցկություններ կա, ես հեսա պետքա գամ նկարեմ։ Մի խոսքով էլ եմ, այդ զմեյգեն, որ հանձնում էինք, ճիշտ այնպես է, ինչ որ ես շենքի արանքները, ճիշտ այդպես։ Մորեցինք պարկովկա, գտանք տեղ, որտեղ պետք է կայանել և հիմա որ կենամ այդ ծաղիկները նկարեմ, նոր գնամ սալոն, որովհետև այդ տեսակ գեղեցկություն մի անգամից կա, մի հատ ծաղիկ կար։ Անցեք։ Գնացինք ծաղիկները նկարեմ նոր գնամ։ Մեր սալոնի կողմն է ուղղությունը, այս էլ շենքի մյուս ուղղությունն է, մի հատ նայեք այստեղ ինչ գեղեցկություն է տիրում։ Նայեք քլստեղի կակաշներ, այստեղ համեմատաբար մեր ռայոնին ինչքան տաք է, չէ, նայեք ծաղիկները, ինչ լավն են ծուլպանները, բայց ներքևի մի հատիկ ծաղիկին։ Դուք սիրուն ծաղիկներ, գեղեցկություն, հրաշքներ, հլա այստեղի ծուլպանները ինչքան սիրուն են, բա։ Այն մի հատիկ ֆիալետովի, ուր գնում եմ, ես են սաղ ծաղիկներ են, մենակ մի հատիկ ֆիալետովի հեսը, ու շատ սիրուն են իրանք, այստեղ էլ երկու հատ տեղին ծաղիկ, մի հատանոց, այստեղ անցանք ես ծառերի, նայեք ինչ շքեղություն է, պրոստը շկարնից հետ է, հլա ինչ գեղեցկություն է,
Բա մյուսը։ Բա այն մյուսը, ինչքան սիրուն են։ Ուղղակի հիանալի է, այնտեղ է район красивый, небо красивое, այստեղ միշտ սիրուն է ստացվում ամեն ինչ։ Բայց որդերի դասավորությունը չի ցույց տալիս գեղեցկությունը ուղղակի։ Մոզերես գույնը արևի տակին տեսնենք ինչպիսին է ստացվել։ Գնամ աշխատեմ։ Գնամ, մի 2 ժամվա գործ ունեմ հետ չպես անելու։ Կանաչների ֆոնի վրա պահեմ, այսպես ավելի սիրուն է։ Շատ գեղեցիկ օր է, շատ լավ եղանակ, հրաշք արև, չգիտեմ, շատ իդեալական եղանակ է։ Այստեղ էլ մի քիչ ես վլոգերություն անեմ, հա ինչպես ասում են, ոնց որ մնացած վլոգերները հեռախոս դրել եմ ու հեռվից քայլելով իբր թե պատահական անցա եւ իհարկե վերջում հեռախոսս վերցրեցի։ Դες բոլորիդ լավ բարի օր եմ մաղթում սիրելիներս։ Այս էլ իմ աբեդս հացկերա վերջացրեցի, ուրեմն մի քիչ բրինձ էի խաշել ու մի քիչ էլ ձուկ ունել, ձուկ մի 100 գրամին մոտիկ։ Մեկ էլ ինչպես տեսնում եք իմ կլեչատկան, մի կտոր հաց եմ կերել հետը ընդամենը, չնայած կարայի եւ չուտեի, ավելի լավ կլիներ չուտեի, բայց ասենց մի այսպես ձեռքի չափ ցույց տամ, այսպես տոշնի այսքան մի պուճուրի կտոր հաց եմ կերել։ Կամած հաց կհանեմ ռացիոնից, որովհետեւ կամ սև հաց կմնա ինչպես միշտ տոստերի մեջ չորացնում եմ, ու սա իմ կլեչատկան ինչպես միշտ, հա, այստեղ արդեն մի քիչ ուրիշ է խառնուրդը։ Ուրեմն լիմոն է, էլի կիվի է, մի քիչ էլ սելձերի բան նեխուրի պոչեր այն հաստ պոչերից ու այդպես համեղ բան է ստացվել։ Կիվին անպայման կլեպով եմ խառնում աղում, լիմոնն էլ կճեպով էլի աղացի, այդպես անպայման խմում ենք։ Կարակ սալատ, պրոստը սալատի փոխարեն, որ աբեդի ժամանակ, ճաշի ժամանակ, այսինքն այս լիմոնի կտոր էր, սենց կճեպը մեծ էր մնացել, հանեցի։ Вот կարակ ուղակի բան անեք, սալատ սարքեք, սալատ ուտեք, ես հիմա ասենց աղացած իմ համար սոկի տեղ խմելը ավելի հեշտ ու հարմար է, այս կլեչատկա որպես այսպես որպես բջջանյութ սենց եմ օգտագործում։ Այդպես սիրելիներս, եթե բջջանյութ չի լինում, դուք ինչ ուզում եք կերեք, ամբողջը վերեածվում ճարպի կամ էլ վերեածվում, չգիտեմ, դժվար մարսողություն է ունենում, դուրս չի գալիս օրգանիզմից երկար ժամանակ մնում է եւ իհարկե որ սնունդը եթե օրգանիզմում մնում է, հոտում է, փչանում է, փթում է։ Նույն ձևով էլ մեր աղիքներում կարա ինքը փչանա ու այդ ամեն ինչից դեմքը դուրս է տալիս, չգիտեմ, լյարդ լեղապարկը չի մաքրվում, քանի որ արդեն ֆունկցիաները դանդաղում են, չէ որ բոլոր մարսողական ֆունկցիաները պետք է շատ լավ աշխատեն։ Այդ մասին հետո երկար կխոսենք։ Աղիքներս ինչպես միշտ իրենց շատ լավ են պահում այստեղ են եւ ուրախացնում են մեզ։ Նոր ծիլեր կան, պետքա որ աճեն։ Տեսնենք գարնան հետ կսիրունանան, այս էլ ոնց ծոնքում լվացել եմ հողը մնացել վրան, ինչի ասես չգիտեմ։ Մի խոսքով էս այս բանը հեղոկը կբացեմ, դրանց տակերը կլցնենք, տեսնենք ինչ արդյունք կտա, դուք էլ ինձ հետ հավասար կարող եք հետևել ընթացքին։ Հրաշքին էլի, լողացել է այսօր արդեն վերջապես, քնել է, սիրուն չորացել է արդեն նեգնեգի, ոյ սիրուն ենքան լավն է։ Իսկ ես արդեն ճանապարհվել եմ, դուրս եկա գնացել եմ, գնում եմ աշխատանքի վայր, որտեղ որ երկրորդ աշխատանքին պետքա տեղավորվեմ, դագավոր արեցին, ընդունեցին ինձ աշխատանքի, հիմա գնում եմ էլի դոկումենտների հետևից, մի քանի մետր, ավելի ճիշտ 2 կիլոմետր ոտքով պետքա քայլեմ, գնամ գամ, ճանապարհին գեղեցկություն եմ գտել, տեսեք ինչով եմ կիսվում ձեզ հետ ու կկիսվեմ բոլորիդ հետ, այսինքն ինձ արդեն աշխատանքի են ընդունել եւ աղվանից ես նորից աշխատանքի եմ կրկին ու կրկին։ Այդպես սիրելիներս, վայելենք այս գեղեցկությունը ու գնամ տուն, շարունակեմ օրս երեկոյան, միևնույնն է էլի զապիսկա, էլի գործ, նորից պետքա գնամ աշխատանքի։ Մանուշակների դաշտ գտա, оказывается, стояла մանուշակն։ Հեռախոսս վերջերս շատ լուսնով վրա ստալ է։
Նայք, մանուշակ, ամենուրեք մանուշակներ է, ինչ է շատ կա, մանուշակի դաշտ կտվա, սզվում եմ ստեի մանուշակներից, ծաղ շները վրան վազվզում են, մի հատիկ չես պոկի, հոտ պաշես, որովհետև միայն կենթանու հոտ է գալիս սրանք մանուշակների վրայից։ Եվ ինչպես միշտ գեղեցիկ երկինքը ինչքան ապարս գեղեցիկ լուսավորության ներքո այսօրվա օրս էլ ավարտեցի աշխատանքային ու գնում եմ այսպես վաղը բուռնոր է սպասվում եւ աշխատանքի եմ եւ տեղ ենք հրավիրված, չգիտենք կարող եմ գնամ թե չեմ կարող ուշ եմ վերցացնելու աշխատանքս, բայց երևի պետք է ներկա լինենք, տեսնենք ինչպես ենք կազմակերպում, գնացի տուն, հանգստանանք, երևի թե մի բաժակ սուրճ հազիվ կարողանամ խմեմ ու պարկեմ քնեմ, չնայած խոստացել էի, որ պետք է ուղիղ եթեր ունենանք, բայց սիրելիներս տենում եք, որ ժամին եմ տուն գնում, հոգնած եմ, եթե հասցնեմ կնստենք ուղիղ եթերի, կարևորը լավ լինեք, երկինքը ինչ սիրուն կապույտ է, չէ։ Գեղեցկու հես ինձ է սպասում, բացեմ, նստենք, չի բացվում, ինչ ենք արել քեզ, որ չես բացվում այ սիրելիս։ Բանա չէ, լավա չէ, վաղտը գիտենա, մնացի կանգնած։ Այծիկները գնացել են կամ կթամամեց, բացենք նստենք, գնանք տուն, պլաշը ստեղա, այսօր ենք լավ ուտակ եղանակ էր, որ ոսկի պլաշի կարիք էլ չկար, չհակամվեցինք, այսպես էլ նստենք գնանք տուն։ Գնացինք ճանապարհվեցի, ռելաքսը մի տեսակ երեկոյան մեքենա վարելը շատ գեղեցիկ լույսերի ներքո, ռադիոս էլ ռելաքս ռադիո է կոչվում, այդպես։ Երեկոյան ընթրիքիներ մի հատ անուր սուրճ խմենք ամուսնյակներով ու նոր օրս վլոգս համարեմ ավարտված, դեռ շատ բաներից կզրուցենք, իմ խոստացած շատ խելացի, շատ լավ վլոգ եմ պատրաստել մի հատ, այդ վլոգս դեռ առջևում է, պատրաստում եմ և շատ շուտով կկիսվեմ այդ վլոգով, առայժմ այսքանը սիրելիներս, բոլորիդ լավ օր եմ մաղթում, լավ եղեք, առողջ եղեք և շնորհակալ եմ, որ իմ հետ եք, չմոռանաք լայքել, գրանցվել, կիսվել իմ էջով, շուտով շատ բովանդակալից և ավելի խելացի ու ավելի օգտակար վլոգներ կունենամ, պատրաստվում եմ, նախապատրաստվում եմ այդ վլոգներին, իսկ դուք չմոռանաք լայքել, հավանություն տալ, մեկնաբանություն գրել, կիսվել և եթե գրանցված չեք, բայց դիտում եք ու գրանցվեք իմ էջին, որի համար շնորհակալ կլինեմ, այսօր այսքանը սիրելիներս, սիրում եմ բոլորիդ, լավ եղեք։